ամեն ինչ ստեղծվատա սովորելու հիմքի վրա։ Ես ուզում եմ, ինչքան որ երիտասարդ մարդիկ ներկայումս ավելի ընդգրկվեն սովորելու մեջ, ավելի պայծառ կլինի մեր երկրի ապագան։ Ես ուզում եմ UWC-ի ընդունվեմ, որովհետև կարծում եմ, որ ինքը հենց այնտեղն է, որտեղ ես կարամ ինքս ինձ լինեմ, չելենջ անեմ ինքս ինձ, ակադեմիկ մասով, մեկ էլ որպես մարդ։ Ավելի շատ ուզում եմ social media, վերջին 10 տարվա ընթացքում ինքը երևի ամենա մեծ հարթակն է մարդկանց համար զարգանալու եւ ինքնակրթվելու։ Ինձ թվում է, ես հենց կուզեմ social media-ով ինչ որ մի նախագիծ project։ Ինձ թվում է կփոխվի շատ բան, օրինակ ես 2 տարվանից հետո կլինեմ ավելի հասուն, որովհետեւ 2 տարի ապրել եմ ծնող մայրիկիցս հեռու, իմ ընտանիքից հեռու, ինձ թվում է եւ այդ ամեն ինչը, եւ որ ես հասուն կդառնամ եւ բոլոր ընկերությունները, որ ես ձեռք կբերեմ այս դպրոցում, ինձ թվում է շատ օգտակար կլինի եւ ամենալավ experience-ը։